եւ ամենագեղեցիկ բնակարանների շարքից եմ ձեզ ցույց տալիս։ Լիարժեք երկու սենյականոց, 63 քառակուսի մետր, գեղեցիկ հայելին նկատեցիք, դուռը կարող է չնկատեք, որովհետեւ ներկառուցված է։ Եկեք գնանք ննջարանից սկսենք։ Մեծ լավ ննջարան, չափերը հոյակապ, մեծ զգեստապահարան, լուսավոր, բոլոր կողմից լուսավորություն ունի թիվ 5։ Ստեղ ամեն ինչ մնում է այս տանից, ոչ մի բան դուրս չի գալի, բացի անձնական իրերից։ Միջանցքում ներկառուցված պահարաններ, իմ հետևի հայելին տենում եք ինչ սիրուն է, սանհանգույցը նույնպես ներկառուցված դռնով, եւ այստեղ ունենք ինչ։ Ունենք գեղեցիկ վաննա եւ կանգնովի հատված, լոգախցիկ, այսինքն երկուսը մեկում շատ քիչ ա լինում, ներկառուցված զուգահարակ կոնքով։ Գեղեցիկ, լավ ճաշակ են ունեցել սեփականատերերը, վերանորոգել են իրենց համար, վաճառելու համար չի։ Տեսեք հյուրասենյակը ինչ լավն է։ Սեղան նախատեսված 6 հոգու համար։ Եվ այս հատվածից տեսեք ինչ սիրուն է։ Դուրս գանք, բաց պատշգամբ, տեսանը չփակվող հատիսի տեսան, Հիսուսի արձանը տեսնելու եք, այստեղից երևալու է։ Տեսեք ինչ լավն է տեսանը, այստեղ ինչ հետաքրքիր զոնա են ստացել եւ հատիս լեռը։ Այնպես որ գեղեցիկ թաղամաս բոլոր կոմունիկացիաներով, լիարժեք երկու սենյականոց բնակարան։ Մանրամասների համար գրեք կամ զանգահարեք։